Հայ բիզնես բանկը ներկայանում է յուրահատուկ առաջարկով. Հայկական բանկային շուկայում եզակի ABB Kids քարտով, որը նախատեսված է 6-ից 14 տարեկան երեխաների համար. Վճարային Kids քարտի միջոցով երեխան դեռ մանկուց կսովորի արդյունավետ տնօրինել սեփական գումարները, բաշխել միջոցները, օգտվել բանկոմատներից, սահմանափակ գործարքներ կատարել ինտերնետ միջավայրում։ Վճարային Kids քարտի շնորհիվ ծնողները կարող են վերահսկել երեխայի ծախսերը։ Գործարքների վերաբերյալ տեղեկատվությունը նրանց հասանելի կլինի հաղորդագրությունների, ինտերնետ մոբայլ բենքինգ հավելվածների միջոցով։ Հայ Բիզնես Բանկ, ապագայի հուսալի ճանապարհ։